որ դու մեզ հետ ես, որ անգամ վարքյանք բաց չես թողնում քեզ հավատացողներին, շնորհակալ եմ, պարկ ու պատիվ քեզ, հալելույա։ Ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, սարեր են հագնում, քո սուրբ ներկայության
վիճակ շտկողը Տեր, մեր աղոթքը Քոնն է, մեր սերը Քոնն է Տեր, մեր հավատքը միայն Քոնն է Տեր, հավատում ենք, որ ամեն բան Դու կարաս անես Տեր, հալելույա.
այսօր մենք եկել ենք քո առաջ քո սուրբ որդի Հիսուս Քրիստոսի զորավրանով Տեր Աստված վերցնելու քեզանից Տեր Աստված քո խոսքը եւ օգտվելու Տեր Աստված որտեղ դու կանչել ես մեզ Տեր Աստված որպես մենք կանգնենք քո առաջ որ մենք ձայները բարձրացնենք դեպի քեզ եւ ասենք Տեր դու ես միակը հալելույա եւ քո նման ուրիշը չկա Տեր Աստված դու մենք ընտանի Աստվածն ես որ դու ես ստեղծել երկինքն ու երկիրը եւ ամեն բան ինչ որ այսօր կա Տեր ջան դու ես ստեղծել ազգերը Տեր Աստված դու ես սահմաններ գծել Տեր Աստված եւ այսօր նա Տեր Աստված որ ժողովուրդը Տեր փառաբանի քո անունը եւ երկրպանի քեզ Տեր ջան որտեղ եկել է պահը Տեր Աստված որ այսօր քո կանիքն ունի Հայաստանը Տեր ջան քո կանիքն ունի Արցախը Տեր Աստված եւ քո ժողովուրդը Տեր Աստված քո կանիքն ունի եւ մենք այսօր հոգով եւ ճշմարտությունով գալիս ենք քո առաջ որպես քո ծառաներ որպես քո զավակներ Տեր Աստված մեր ձայները բարձրացնելու մեր խնդրման ուղղելու դեպի քեզ եւ մեր աղոթքը Տեր Աստված մեր աղաչանքը որպես դու լսես երկնքում եւ պատասխան տաս Տեր ջան խնդրում ենք քեզ մի ուշացրիր պատասխանը Տեր որտեղ մենք ուշացած չենք համարում որտեղ գիտենք որ դու չես ուշանում Տեր այդ ճիշտ ժամանակին դու պատասխան ես տալի Տեր ջան ես խնդրում եմ այսօր Տեր Աստված խնդրում ու աղաչում եմ Տեր Աստված այսօր քո եկեղեցին կանգնած է Տեր Աստված իր աղոթքները բարձրացնելով դեպի քեզ եւ իր խնդրվածքները բերելով քո գահը Տեր լսիր մեզ Տեր լսիր մեր աղոթքներն ու աղաչանքը Տեր ջան լսիր եւ պատասխան դու որտեղ քո կարիքն ունենք Տեր ջան քո հրաշքներն արա Տեր Աստված այդ ռազմի դաշտում մեր զինվորներին ուժ եւ զորություն դու Տեր Աստված դու գոլեշտակներ գան եւ մաշմոնեն մեր երկիրը Տեր Աստված մենք տեսնում ենք քո խոսքի մեջ Տեր թե ինչպես հրաշքներ գործեցին Տեր թե ինչեր արեցին Տեր թակավորություններ գործարեցին քո ժողովրդի համար Տեր ջան ճանապարհներ հաղթելով դեպի այն երկիրը որ խոստացել էի Տեր ջան եւ այսօր դու տվել ես այս հողը մեզ Տեր ջան դու տվել ես այս երկիրը մեզ Տեր Աստված եւ այսօր մենք կանգնած ենք այս երկրի մեջ եւ մեր ձայնը ենք բարձրացնում դեպի քեզ հավատալով որ դու ես միակ ճշմարիտ Աստվածը մենք կտրել ենք քեզ Հիսուս եւ այսօր քո անունն ակերում է երկիրը Տեր Աստված ես խնդրում եմ որ ավելի բարձրացնես քո ժողովրդին Տեր բարձրացնես հոգով եւ ճշմարտությամբ Տեր ջան դաս մեզ զորություն քո սուրբ ոգու զորությունը Տեր թող դա լցնի Տեր Աստված ամեն մեկին Տեր ջան թող ամեն չարություն լինի քանդված Հիսուսի անունով թող միայն բարի գործի Տեր ջան թող միայն քո սերը գործի Տեր Աստված որտեղ մեր ազգը կարիք ունի քո սիրո Տեր Աստված քո աստվածային սիրո խնդրում եմ քեզ Հայր ցույց տու քո փառքը ցույց տու որ դու ես միակ հալելույա որտեղ մենք ընտրել ենք մի ճանապարհ եւ այդ ճանապարհը դու ես մենք գիտենք Տեր Աստված որ ճանապարհը քարքարոտ եւ շոտ է որ ներ է բայց մենք գիտենք հաղթանակի ճանապարհն է դա մենք գիտենք փրկության ճանապարհն է դա մենք գիտենք որ դա մխիթարության ու օգնության ճանապարհն է դու օգնիր մեզ Տեր ջան որտեղ մենք խնդրում աղաչում ենք քեզ եւ անդադար քո խոսքի համաձայն մեր ձայներն բարձրացնում դեպի քեզ մենք անգամ մենք չենք լռելու Տեր Աստծան ամեն ժամանակ փառաբանելու ենք քո սուրբ անունը մենք հավատում ենք որ այս դժվար պահին Տեր այս ծայրահեղ դժվար պահին որ մեր երկիրը Տեր ունի այսօր դու խառնվես քո հզոր ձեռքով մենք հավատում ենք որ դու փոխես այս իրավիճակը որ դու Տեր Աստված կստաս հաղթական հոգին հալելույա որպես շամինքը մի պարտված որ այն չար ուժերը որոնք այսօր դեմ են դուրս եկել որոնք պատերազմում են մեր դեմ այսօր կլինեն ջախջախված եւ հեչպրված մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով եւ դու Տեր Աստված կօգնես այսօր մեր բանակին դու զորացնես մեր զինվորներին Տեր եսուներին քո իմաստությունն եմ խնդրում Տեր որ ամեն մի հրաժարական իմաստություն ստանա քեզանից Սուրբ Ոգի ջան որ ամեն մի զինվոր որ այսօր կանգնած է Տեր կյանքի եւ մահվան Տեր Աստված այդ ճանապարհին որ իրենց կյանքերը դնում են հայրենիքի պաշտպանության համար Տեր խնդրում եմ ամեն մեկի համար Տեր ջան որ դու տաս ուժ ու զորություն Տեր որ երբեք վախի ոգին չմտնի մեր երկիր Տեր
որ խառնաշփոթ չտիրի, այլ ամեն մեկը կանգնած լինեն հավատքով Տեր եւ հավատան, որ դու Տեր կտաս փրկությունը մեր երկրին եւ Արցախին Տեր ջան։ Ես գիտեմ Տեր, գիտեմ, եթե դու խառնում ես ամեն բան կփոխվի։ Եվ մենք անդադար աղոթելու ենք, խնդրելու ենք, բացելու ենք ճանապարհները Տեր իմ Աստված։ Որտեղ դու ասել ես նեղության մեջ ձեր կլինեն։ Եվ մենք այսօր հավատում ենք, որ դու մեր հետ ես Տեր։ Մենք հավատում ենք, որ դու մեր կողքին ես Հիսուս ջան։ Որտեղ դու երբեք չես լռել եւ քո մարմինը չի լռելու, ես տեսնում եմ Տեր, որ դու խոսում ես մեզ, որ դու ողորմում ես մեզ Տեր։ Եվ կգա ժամանակ Տեր իմ Աստված, որ բոլոր ազգերը կփառավորեն քո անունը։ Որտեղ կբարձրանա մի նոր սերունդ, որ կտանի քո խոսքը Տեր ամբողջ ազգերի մեջ Հիսուս ջան։ Որտեղ այսօր եկել է ժամանակը, որ ամբողջ աշխարհը տեսնի քո փառքը, որ ինչ ես մեր երկրի մեջ Տեր ջան։ Դու մեզ ուժ եւ զորություն Տեր ջան։ Ուժ եւ զորություն դու խնդրում եմ քեզ։ Հիսուսի զորավոր անունով այսօր թող նիքանդված սատանայի բոլոր ծրագրերը եւ այն ուժերը, որոնք կուտակվել են մեր սահմաններին, թող լինեն ջախջախված մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Որտեղ մենք գիտենք, որ մեր պատերազմը մարմնի եւ արյան դեմ չի Տեր, այլ այն չար իշխանավորների, որոնք այսօր հրավիրել են այս պատերազմը, եւ նրանց իշխանները թող լինեն պարտված, որտեղ դու ես պարտության մատնող խավարի ուժերի Հիսուս ջան, եւ այսօր մենք հավատում ենք քո զորությանը Տեր։ Եվ ոչ միայն հոգևոր, այլ նաև ֆիզիկական հրաշքներ կլինեն Տեր, ես հավատում եմ։ Մենք կտեսնենք երկրից եկող քո հրաշքները Տեր, մենք կտեսնենք հաղթանակը մեր երկրի Տեր ջան։ Որտեղ չկա մեկը, որ իր հույսը դնի քո վրա եւ հուսախաբվի Տեր ջան։ Մենք այսօր մեր ամբողջ հույսը դրել ենք քո վրա Տեր ջան։ Եվ քո խոսքն ասում է Տեր, որ ձեր հույսը չի հուսախաբվի։ Ես ասում եմ սիրելիներս, մեր հույսը չի հուսախաբվի, որտեղ Աստված հավատարիմ Աստված է, նա սուրբ ու արդար է։ Նա միակ ճշմարիտ Աստվածը, որ տալիս է մեզ կյանք եւ ավելին։ Եվ այսօր գողը չի կարա գողանա մեր սահմանները։ Գողը չի կարա մոտենա մեր սահմաններին, որտեղ մենք արդում ենք այսօր մեր Տեր Հիսուս Քրիստոսով։ Եվ մենք ամեն բան կարող ենք Տեր, եթե դու զորացնես մեզ։ Դու թափիր քո սուրբ հոգու կրակը Տեր, որպեսզի բոլորը տեսնեն, որպեսզի թշնամին տեսնի, որ դու չես թողել մեզ Տեր ջան։ Եվ ես հավատում եմ, որ դու չես թողել մեզ, այլ դու մեր հետ ես, որտեղ հիմա մենք վարվում ենք քո սուրբ հոգով Տեր ջան։ Եվ ես հավատում եմ Տեր, հավատում եմ, որ կտեսնենք հաղթանակը մեր բանակի։ Կտեսնենք հաղթանակը Տեր նաև այնտեղ, որտեղ որ այսօր պետք է Տեր ջան ունենա։ Մեր Հայաստան երկրում չարը տեղ չունի Տեր ջան։ Չարը տեղ չունի Հայաստանում, Հիսուս ջան եւ Արցախում։ Ես խնդրում եմ Տեր, որպեսզի ամեն մարդ այսօր գիտություն ունենա։ Եվ մենք գերի վերցնում ամեն մի Հիսուսի անունով, որպեսզի այլևս չարախոսություն չլինի, դավաճանություն չլինի, այլևս միաբանություն եւ սեր մեր մյուսի նկատմամբ Տեր ջան։ Մենք խնդրում ենք այսօր մեր երկրի համար Տեր ջան, որ քո ժողովուրդը սրբությամբ լցվի։ Մեր հայացքով բացակեց Տեր Աստված, մենք ոչ ոքից օգնություն չենք սպասում, այլ մեր օգնությունը քեզանից է եւ մեր հավատքը Տեր այսօր։ Հիմնված է քո խոսքի վրա, որտեղ դու ասել ես հավատքը լսելուց է, իսկ լսելն էլ Աստծո խոսքից, եւ մենք քո խոսքը Տեր, մեր սրտերի մեջ սերնում է ամեն օր եւ այդ խոսքը փոխում է բերելու հավատում եմ Տեր, որտեղ մենք այսօր հավատքով հրճակում ենք քո խոսքը, հալելույա, հավատալով որ կգա ժամանակը Տեր, եւ եկել այդ ժամանակը, որ դու քո փառքը ցույց տաս այն մեծ հրաշքները, որոնք գործվել են, գործում են եւ կգործվեն Տեր Աստված հավիտյան։ Հիսուսի զորավոր անունով դու ասել ես մեր ինչ որ իմանով խնդրեք կտան։
Եվ այսօր մենք խնդրում ենք Տեր քո զորավոր անունով Հիսուս Փրկիչ, Հիսուս Տեր, Հիսուս Աստված քո սուրբ անվան համար Տեր ողորմին ես ողորմին Տեր այսօր քո ողորմության գալիք ունենք Տեր ջան մի թույլ որ թշնամին մոտենա մի թույլ Տեր Սահմանը դիր Տեր քո խոսքի սահմանը դիր ասա և կլինի Տեր իմ Աստված մի խոսք ասա Տեր մի խոսք որ ամբողջ երկիրը կշարժի Տեր ջան չէ որ դու գալիս ես Տեր և հապում ես սարերը ձորերը ամեն բան հապում է քո առջևից եկեղեցին ասում է և օգնիր մեր երկրին և օգնիր Արցախին Տեր ջան և օգնիր մեր զինվորներին և օգնիր Տեր իմ Աստված մեր գնդապետներին Տեր իմ Աստված մեր գեներալներին նրանք ովքեր այսօր ծրագրեր են որոշում Տեր քանդիր Տեր իմ Աստված ամեն ծրագիր սատանայական դու իր խառնաշփոթ ստեղծում Տեր թշնամու բանակի մեջ և այսօր ոչինչ չի փոխվել Տեր որտեղ դու նույնն ես երեկ այսօր և հավիտյան և դու ձորը կարող ես թշնամուն Տեր շփոթության մատնել Տեր իմ Աստված մենք չենք ընդունում մահադրել մենք չենք ընդունում մարդկանց մահադրել իմ Աստված մենք ուզում ենք տեսնենք քո փառքը մենք ուզում ենք տեսնենք քո խոսքի հաղթական ավարտը Տեր ջան մի խոսք ասա մի խոսք ասա սպասում ենք Տեր սպասում ենք Տեր սպասում ենք և հավատում որ չի ուշանատել Աստված քո խոսքը դու ես ճանապարհներ ցույց տվողը Տեր դու ես մեզ առաջնորդողը Տեր իմ Աստված և այսօր քո եկեղեցին կանգնած է Տեր կանգնած է և իր ձեռքերն է բարձրացնում դեպի երկինք խնդրում եմ սիրելիս կանգնի և բարձրացրա քո ձեռքերը և քո խտրված կպեր նրա առաջ հալելույա ինչպես Իսրայել ժողովուրդն է բարձրացնում իր ձայնը և իր ձեռքերը և իրենց մեղքերից ապաշխարելով ամբողջ հույսը դնում եք մեր կենդանի Աստծո վրա, ապա Աստված սկսում է գործել և այսօր ես հավատում եմ որ մեր Աստված գործում է նա գործում է Հիսուսի անունով հալելույա Տիրոջ ծրագրերը թող իրականան թող խաղաղություն լինի թող պարտվի սատանան Տեր դու հաղթել ես չարին դու հաղթել ես աշխարհին և այսօր քո տունը Տեր տունը քո բարձրացնում ամեն մեկը իր ձայնը դեպի քեզ մենք խոնարհվում ենք քո առջև մենք երկրպագում ենք քեզ Տեր օգնիր մեզ They got saved of Jesus օգնիր Հիսուս ջան ցույց տուր քո փառքը ցույց տուր քո փառքը Հիսուս ջան ցույց տուր քո փառքը դու կարող ես Տեր դու կարող ես դու ամենակարող Աստվածն ես դու ասել ես որ ուրիշ Աստվածներ չունենան և մենք չունենք ուրիշ Աստվածներ դու ես միակ ճշմարիտը մեր Հիսուս ցույց տուր քո փառքը խնդրում եմ թիքչին ամեն մեկին Հիսուսի անունով ինչպես Մովսեսը բարձրացրեց իր գավազանը Տեր և ծովերը ճեղքեց Տեր իմ Աստված քո ժողովրդի համար այնպես թող այսօր այդ խոսքը որ դու ուղարկել ես թող բացեն ճանապարհները Տեր թող թշնամին չհասնի Տեր քո ժողովրդին Հիսուսի անունով Հիսուսի զորավոր անունով մենք խոնարհվում ենք քո առաջ Տեր ջան խոսքը
որ Երուսաղեմի սուրա եւ կենթանիա եւ մենք հավիտենական կյանքի ժամանակներն մենք Տեր Աստված մենք այն ժողովուրդն ենք որ քո խոսքը պահում ա Տեր եւ քո գործերը ամենուր հալելույա այս երկրի վրա միթե մեռելները Տեր Աստված կփառաբանեն եւ կերկրպագեն քեզ եւ այս երկրի վրա մենք տեղ ունենք Տեր մեր ազգը տեղ ունի Տեր ջան որտեղ մեր ազգի վրա կանչված է քո անունը մեր երկրի Տեր Արցախի վրա կանչված է քո անունը եւ քո սուրբ արյան պաշտպանությունը թող գա Տեր ջան որ ամեն հուսահատություն գնա եւ գա հաղթական հոգի ամեն մեկի վրա Տեր ջան Hallelujah. Hallelujah. Փառք Հիսուսին։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Գիտեք, այնքան հետաքրքիր բաներ ա կատարվում այսօր։ Եվ դա, գիտես, մեր համար թվում ա որ պետք է չլիներ, պետք է այս ամենը չլիներ։ Որտեղ մենք միշտ ձգտել ենք խաղաղության, միշտ ձգտել ենք Աստծո խոսքի իրականացմանը, բայց իմացեք մի բան, որ աշխարհը չար է։ Իմացեք, որ աշխարհը չարության լցված է։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում ամբողջ աշխարհում։ Մենք տեսնում ենք այդ անտարբերությունը, մենք տեսնում ենք նրանց դիրքը, որտեղ մարդու կյանքը այլևս արժեք չունի։ Բայց ես ձեզ ուզում եմ ասել, որ մարդու կյանքը արժեք ունի մեր Տեր Հիսուս Քրիստոսի մոտ։ Մարդու կյանքը արժեք ունի մեր Տեր Հիսուս Քրիստոսի մոտ։ Եվ նա պայքարում է ամեն մի կյանքի փրկության համար։ Եվ այսօր եկեղեցին կանչված է կատարելու իր միսիան։ Մարդկանց փրկության համար։ Որտեղ Աստծո գլխավոր նպատակն է, որ ամեն մարդ լինի փրկված։ Այն դժոխքից, որը պատրաստված է սատանայի իր չար իշխանությունների համար։ Եվ ես հավատում եմ կգա ժամանակ, երբ որ մենք կտեսնենք չարի բոլոր զորքերի պարտությունը։ Աստծո խոսքն ասում է, որ գալու է օրը, երբ Սատանա եւ իր բոլոր իշխանավորները եւ այն չար հրեշտակները գցվել են կրակով բորբոքված լճի մեջ։ Եվ այս փոքր ժամանակի մեջ նա ուզում է որպեսզի մարդկանց մեծ հոս ապահովի դեպի դժոխք։ Բայց նաեւ Աստված ունի իր զորքը։ Ես ձեզ ասում եմ Աստված ունի իր զորքը, որը պայքարում է մարդկանց փրկության համար։ Եվ մի պատկեր, մի մտածեք, որ Աստված չի խառնվում այս ամենին։ Աստված խառնվում է այս ամեն գործընթացին։ Եվ նա այսօր օգտագործում է իր զավակներին ճշմարտության համար։ Աստված օգտագործում է իր եկեղեցին ճիշտ բաներ հռչակելու համար։ Իսկ ճիշտ բաներ հռչակելու համար պետք է Աստծո խոսք եւ Սուրբ Հոգու զորությունը։ Որպես այն ամեն ինչ որ մենք այսօր ասենք, կատարվի, հալելույա։ Որտեղ գիտենք, որ եթե մեռնենք, կապրենք։ Բայց մենք չենք մեռնելու, որտեղ Աստված խոսք է տվել մեզ, որ Տիրոջ տան մեջ կբնակվենք շատ երկար ժամանակ։ Եվ այսօր օրն է սիրելիներս, որպեսզի մենք կարողանանք ճիշտ բայենք այս դժվար բայերի մեզ, որպեսզի մենք Աստծո խոսքը առաջնային լինի մեր կյանքի բոլոր բնակավարներում, եւ մեր մտածելակերպը ուղղված լինի միայն նրան, որ մեր միտքը, մեր շուրջը կարողանա ընկալել այն ամեն ինչ որ Տերն է ասում, այլ ոչ թե ինչ որ աշխարհն է ասում։ Եվ այսօր շատերը նայում են այն ամենին, ինչ որ Սատանան ուզում անի եւ նրա հետ համակերպվում են, բայց Աստծո ժողովուրդը իրավունք չունի համակերպելու այն ամենին, ինչ որ մեզ հրամցնում է։ Որտեղ մեր համար պետք է լինի Աստծո խոսքը առաջնային դիրքում, հալելույա։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ մեծ հրաշքներ գործեց Աստված իր ժողովրդի համար։
Մենք տեսնում ենք այն ամենը, ինչ որ ոչ թե ֆիզիկական հնարավորություններ, այլ հոգևոր հնարավորություններ Աստված օգտագործեց իր բանակին հաղթանակ տալու համար։ Եվ այսօր ես հավատում եմ, որ Աստված մեր աղոթքների շնորհիվ կօգտագործի իր հոգևորը մեր բանակի հաղթանակի համար։ Հալելույա։ Որտեղ նրա խոսքը հաղթանակի խոսք է։ Երբեք Աստված պարտության խոսք չի տվել մեզ։ Աստծո խոսքի մեջ չի գրված մի տեղ, որ ասի, ով հավատա նա կամաչի։ Ով հույս դնի, նրա հույսը կուսախավի։ Եվ այսօր շատ կարևոր է, որպեսզի Աստծո խոսքը ճշմարտապես հնցվի մեր ազգին, հալելույա, եւ մենք ասենք Աստծո հաղթելու ենք ամեն սատանայական ծրագիր, որ մենք կարողանանք ասենք եւ այդ ամենը կատարվի, հալելույա։ Իսկ այդ ամենը Աստծո խոսքի կատարման համար, երբ որ մենք ասում ենք, պետք է ունենանք հավատ։ Աստծո հավատքը, Փառք Հիսուսին։ Գիտես, հոգևորում հնչակվող խոսքը գալիս է ֆիզիկականում երևացող բաները։ Ամեն։ Եվ այն երևույթները, որոնք այսօր մենք տեսնում ենք, կարա փոխվի հոգևորում։ Երբ որ հոգևորը փոխվի, ֆիզիկականը ակնթարթորեն փոխվի։ Եվ այսօր մենք պետք է հռչակենք ճիշտ խոսք Աստծուց։ Ես խնդրում եմ սիրելի Աստծո ժողովուրդ, խոսեցեք այն բաները, որոնք Աստծուն հաճելի են, հալելույա։ Ունեցեք Աստծո հավատքը, որ ամեն ձեր խոսքը կատարվի։ Եվ այսօր եկեղեցին այդ իշխանությունը պետք է բանեցնի, իսկ եկեղեցին ես ու դու ենք։ Եվ եկեղեցու ոչ մի անդամ իրավունք չունի սխալ բաներ հռչակելու, սխալ բաներ մտածելու։ Ինչքան էլ օրհասական լինի, ինչքան էլ դժվար լինի, Աստծո խոսքը ասում է, որ ամեն դժվարության, ամեն նեղության մեջ նա մեր հետ է։ Եվ մենք այսօր պետք է ասենք սատանային, որ Աստված մեզ հետ է, իսկ եթե Աստված մեզ հետ է, դու չես կարող հակառակ կանգնես մեզ։ Փառք Հիսուսին։ Ճիշտ է, շատ մեծ է, մեծ ցավ է այսօր։ Մենք մեծ ցավ ենք ապրում, բայց հիշեք, որ նույն ցավը ապրել է Հիսուսը։ Նա ապրեց, նա տեսավ դավաճանություն, նա տեսավ ուրացում, եւ մենք այսօր տեսնում ենք նույն բաները, ինչ որ Հիսուսը կրեց խաչի վրա։ Եվ այսօր մենք իրավունք չունենք մտածելու այնպես, ինչպես որ մեզ հրամցնում են, այլ մենք պետք է մտածենք այնպես, ինչպես Սուրբ Հոգին է առաջնորդում մեզ ճշմարտության մեջ, որ ամեն մեկս խոսենք ճշմարտությունը, հռչակենք եւ թավանենք, հավատանք, խոնարհվենք, որտեղ այսօր եկել է ժամանակը, որ Սուրբ ավելի սրբի, մենք իրավունք չունենք ուրախանալու այն ամենի համար, ինչ որ սատանան անում է, մենք պետք է ուրախանանք այն ամենի համար, ինչ որ Աստված անում։ Եվ այսօր Աստված մեր կողքին է, եւ ես հավատում եմ, որ անդադար մեր աղոթքները լսում Աստված։ Եվ նա երեսը չի թեքել մեզանից, քանի կա մարդիկ, ովքեր որ հավատում են եւ կանգնած են նրա ճշմարտության մեջ։ Եվ գիտեք մի բան, որ ես ուզում եմ ասել, այնքան հետաքրքիր է, երբ որ Տերը խոսած ինձ սրտի հետ եւ նա ասեց, միթե ես ձեզ թողել եմ, ինչու եք սխալ մտածում, չէ որ ես ինձ սիրող, ինձ հետևող, ինձ հավատարիմ ժողովրդին երբեք չեմ թողնելու։ Մի դարձեք, որ Աստված թողել է մեզ, Աստված մեր հետ է։ Նա մեր կողքին է։ Եվ գիտեք մի հետաքրքիր բան, որ իմ հոգու մեջ ես ստացել, հալելույա։ Աստծո ժողովուրդը միշտ հաղթել է, հաղթում է ու կհաղթի հավիտյան։ Աստծո ժողովուրդը։ Եվ այսօր մենք պետք է մեր վրա պետք է կոչվի Հիսուսի անունը։ Եվ Աստծո խոսքն ասում է, դուք կլինեք ինձ ժողովուրդ, ես էլ կլինեմ ձեր Աստված։
Եվ մենք իր ժողովուրդն ենք սիրելիներս։ Եթե իր ժողովուրդը չնենք, մենք ստե ինչ գործ ունեին։ Եվ եթե իր ժողովուրդն ենք, իր անունն ենք կանչում, եւ Աստծո խոսքը ասում է, որտեղ իմ անունով կհավաքվեն։ Չէ՞ որ մենք ամեն ժամանակ գալիս ենք նրա անունով, նրա անվան համար, մենք հավաքում ենք իրար հետ, նրան երկրպագելու եւ ասելու, որ դու ես միակ ճշմարիտ Աստվածը մեր, հալելույա։ Եվ դեր թող քո կամքը լինի, եւ այսօր Տիրոջ կամքը կատարվելու է, ես հավատում եմ։ Գիտես այնքանից տպավորություն է ստեղծվել, որ ամեն բան գործեցինք, մենք ոչ մի բան չենք գործունելու, որտեղ Աստված մեր հետ է։ Եվ այսօր մենք կանչված ենք ասելու համար, որ այդպես էլ լինի։ Մենք չենք կանչված շփոթվելու, մենք չենք կանչված վախենալու, մենք կանչված ենք հավատքով ասելու եւ այդ հավատքի խոսքը կատարելու, հալելույա։ Որտեղ Աստված մարդ չի, որ սուտ խոսի, նա ասել է եւ ամեն բան կատարվում է, եւ այսօր օրն է, սիրելիներս, որ մենք նայենք Աստծո խոսքին եւ դավանենք ու ուղղակենք։ Մարդ Հիսուսին։ Եվ գիտես մեզ տպավորությունների մեջ, որ գիշերը ժամը 5-ն էր, երբ որ ես արկածա ու սկսեցի աղոթել առավոտյան շուտ։ Ունես տպավորություն էր, որ գիտես սիրելիս աղոթող մարդը չի պարտվելու։ Այն մարդը, որ իր ձայնը բարձրացնում է, Աստված չի պարտվելու։ Թեկուզ աման շուքի ձորում էլ գնամ Տեր, դու այնտեղ ես։ Քո ցուրտն ու գավազանը մխիթարում են ինձ։ Չար բանից չեմ վախենամ։ Այն հավատքը հաստատ կպահեմ։ Միթե ժայռի վրա կառուցված տունը կքանդվի։ Գիտես Սուրբ Հոգին խոսում է իր սրտի հետ առավոտյան, գիտես ու ասում է, միթե այն տունը, որը կառուցված է ժայռի վրա, կքանդվի։ Մենք այսօր պետք է մեր աղոթքներով կառուցենք մեր երկիրը, հալելույա, եւ ապահովություն լինի մեր երկրին ու Արցախին, որտեղ մենք կանգնած ենք Աստծո ժայռի վրա։ Հալելույա։ Կգանք խփեն։ Գիտես չի ասում խոսքը, որ չեն գա ու չի խփի։ Բայց որն է փրկվելու, նա, որը կառուցված է ավազի վրա, բայց դարելով Աստծո խոսքը կառուցված է մեր երկրի վրա։ Դարելով Աստծո անունը փառավորվել է մեր երկրում։ Դարելով հավատքը պահվել է։ Ու ինչ եք մտածում, այդ հավատքով կառուցված երկիրը Փառք Հիսուսին։ Հավատքով կառուցված Հայաստան երկիրը եւ Արցախ երկիրը երբեք չի գնելու։ Հիսուսի անունով։ Ես ձեզի Աստծուց եմ ասում։ Եվ Սուրբ Հոգին շատ հետաքրքիր ձևով խոսած ինձ սրտի հետ, հալելույա։ Ով այն իմաստուն մարդը, որ իր տունը կառուցեց ժայռի վրա։ Չէ՞ որ այսօր Աստծո ժողովուրդը պետք է կանգնի իր երկրի համար։ Այդ ոչ թե մտածի այնպես, ինչպես աշխարհն է մտածում։ Մենք այսօր պետք է հավատանք եւ ասենք։ Մենք չենք լռելու։ Գիտես դեռ այս պատերազմը չկար, երբ որ Տերը դրել է հիվանդությունների ժամանակ է Տերը խոսած ինձ սրտի հետ ու ասեց՝ մի լռի, խոսա։ Եվ այսօր մենք իրանք չունենք լռելու։ Թող այն բաները, որոնք որ անպտուղ են, թող լինեն քանդված, բայց այն ամեն ինչ որ պտուղ բերին ծաղկելու է, հալելույա։ Եվ այսօր ի՞նչն է պտուղ բերելու Աստծո խոսքը, որը լսվում եւ կատարվում է։ Որտեղ Աստծո խոսքը ասում մի եղեք միայն լսողներ, այլ լսեք եւ կատարեք։ Հալելույա։
Եվ այսօր եկեղեցին պետք է պատրաստ լինի լսելու եւ կատարելու Փառք Հիսուսին։ Եթե նա ասել է դեմ կանգնեք եւ նա կփախչի, ուրեմն եկեղեցին այսօր պետք է դեմ կանգնի եւ սատանան կփախչի։ Եթե Աստծո խոստացումը Աստծո սպառազինությունը արգեք, որպեսզի կարողանաք սատանայի հնարքներին դեմ կանգնել, ուրեմն այսօր Աստծո սպառազինությունը հաղթելու օրն է ամեն մի հավատացյալի համար։ Եթե խոստացումը մեր պատերազմը արյան եւ մարմնի դեմ չի, այլ չարի իշխանությունների դեմ, որոնք այսօր պատերազմում են, ապա այսօր պետք է մեզ հավատքով կանգնել եւ խոսել հավատքով։ Փառք Հիսուսին։ Ասա Հիսուսը եկել է։ Եվ մենք դիմավորել ենք նրան։ Փառք Հիսուսին։ Նա գալիս այնտեղ, որտեղ իր անունով հավատում են։ Եվ մենք դիմավորել ենք նրան մեր փառաբանությամբ, մեր երկրպագությամբ։ Եվ ասել են օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Կարաս ասես օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Օրհնյալ է Տիրոջ անունով մեր դատի հոր եկող թագավորությունը։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եթե նրա թագավորությունը գալիս է, ուրեմն իմացեք հոգևոր աշխարհը խառնվում է իրար, որ սատանան խառնվել է, որտեղ մեր հոր թագավորությունը եկել է եւ նա պետք է գա Հայաստան ու Արցախի վրա։ Օսանա ի բարձունս։ Հալելույա։ Ես կարդում եմ Մարկոս 11-րդ գլխից հալելույա։ Օսանա ի բարձունս։ Մեր օգնությունը երկնքից է սիրելիներս եւ նա չի ուշանալու։ Եթե մենք այսօր կանգնենք եւ հնչակենք ու խոսենք, հալելույա, ու ասենք, որ Հիսուսն է Տերը։ Ես չեմ ուզում լսեմ այն չարախոսությունները, չեմ ուզում նայեմ այն բաները, որոնք այսօր գրում են։ Մեր երկրում պետք է հիմնահատակ քամի ամեն չարություն Հիսուսի անունով։ Մենք պետք է մեկս մյուսին սիրով կանգնենք, որ Աստծո զորությունը գործի։ Եվ այսօր մենք պետք է կանգնացնում ենք մեր զորքի կողքին, հոգևորում եւ Տիրոջ թագավորությունը իջեցնենք այնտեղ, որտեղ որ պետք է լինի հաղթանակ։ Եվ Հիսուսը մտավ Երուսաղեմ, եւ տաճարի մեջ, եւ 4 կողմով ամեն բանի մտիկ տվավ, եւ որտեղ արդեն 9 ժամանակ է դուրս գնաց Բեթանիա 12-ի հետ։ Հալելույա։ Ամեն բան հայեց։ Եվ այսօր Աստված ամեն բան տեսնում է։ Եվ այսօր Աստված պետք է տեսնի մեր հավատարմությունը։ Աստված պետք է տեսնի մեր հավատքը, հալելույա։ Որտեղ Աստծուն մոտեցողը պետք է հավատա, որ նա կա եւ իրեն խնդրողներին բարձրացնում է լինում։ Եվ Աստված մարդ ունի այսօր մեր երկրի ու Արցախի համար։ Հալելույա։ Եվ հերված մի թզիկ ծառ տեսնելով, որ տերևներ ուներ գնաց, թե արդյոք նրա վրա մի բան կգտնե, եւ երբ որ եկավ մի բան չգտավ, բայց միայն տերևներ։ Ես ուզում եմ, որ այսօր Աստված գա մեր մեջ եւ տեսնի այն պտուղը, որ ինքը ուզում է ճաշակի։ Եվ նա տեսավ, տերևները կան, բայց պտուղ չկա։ Գիտես այսօր մեր խոսքը պետք է պտուղ ունենա։ Մենք պետք է ասենք, Աստծո խոսքը ճակենք եւ այդ պտուղը պետք է լինի։ Նա պետք է գա տեսնի մեր մեջ այդ հավատքը։
Հալելույա։ Երբ որ եկա մի բան չգտա, բայց միայն Տերն է, որտեղ թզի ժամանակը չէ։ Հիսուսը պատասխանեց և ասեց նրան. Գիտեք ծառին, Փառք Հիսուսին, գիտեք ծառին, որը ոչ լեզու ուներ, ոչ աչքի, ոչ ականջ ուներ, բայց ասեց. Այսօր Տերը կարա ասի կանգնի և ամեն բան կանգնի։ Փառք Հիսուսին։ Եթե ծառը ենթարկվեց, ապա ամեն մեխանիզմ կարա ենթարկվի։ Այլևս ոչ ոք քեզանից հավիտյան պտուղ չուտի, և մեր աշակերտները լսում են։ Գիտես Աստված այսօր կարա ասի, և մենք կարանք ասենք։ Դու հավատում ես, որ կարանք ասենք, որ լինի։ Ոչ թե մարդուն այդ մեխանիզմների խոսան, ծառերի խոսան, դաշտերի խոսան։ Եվ այդ ամենը կլինի, որտեղ Հիսուսն ասեց այն ինչ որ ես ավել եմ դուք կանեք և ավելի կանեք։ Եվ գիտես ինչպես հավատք այգին մեջ, որ մենք այսօր ասելու են ու հավատալու են և տեսնելու են թշնամու բոլոր զին տեխնիկայի գործանումը Հիսուսի անունով։ Եվ ուզում եմ կարդամ 15-րդ խոսքից, և երբ որ իրիկուն եղավ փառքից դուրս եկավ, և առօրգանց անցնելիս տեսան այն թզի ծառն արմատախիլ չորացած։ Արմատախիլ չորացած։ Երբ ես զարմացել եմ, երբ որ Տերը դրեց այդտեղ իմ սրտի մեջ ես ասում եմ, Տեր իմ Աստված, հալելույա, երեկվա մեր հռչակածը թող այսօր դատամի։ Դուստես, գիտես նույն րոպեին չտեսան, բայց անցավ մի գիշեր, և առավոտյան դեմ, երբ որ նրանք դնում էին, տեսան այն թզենին, որը կանաչ տերևներով պատված էր, մի գիշերվա մեջ արմատից չորացել էր։ Ես հավատում եմ սիրելիներս, որ այսօր եկեղեցին պետք է օգտագործի այն ամեն ինչ, որ Հիսուսը ի սկզբանե ցույց է տվել մեզ, ամենին։ Եվ շատերը կարող ասեն, բան չի կատարվում։ Հիսուսն ասեց, եթե կամ արդյոք հավատ կտեսնեն։ Եվ նա ման եկավ, և գնաց ճանապարհին տեսավ եկան պտուղ թզեն։ Բայց խոսքը ասում է նաև, որովհետև թզի ժամանակը չէ։ Ամեն ժամանակ Աստծո ձեռքերի մեջ է։ Եվ նա գալիս է, որպեսզի դրա համար ասում է արթուն կացեք, որտեղ չգիտեք թե երբ կգա։ Բայց նա եկել է, նա մեր մեջ է։ Խոսքն ասում է, ես ձեր մեջ և դուք իմ մեջ, ես հոր մեջ եմ հարին մեջ։ Փառք Հիսուսին, Հիսուսը մեր մեջ է, և սա ամենակարևորն է։ Եվ Պետրոսը հիշելով ասեց նրան, Ռաբի, տես այն թզենին, որը միծեցիր չորացավ, և Հիսուսը պատասխանեց և ասեց նրան, Աստծո հավատք ունեցեք։ Աստծո հավատք ունեցեք։ Ու մենք տեսնում ենք, որ շատ հրաշքներ գիտեք, հենց նենց չի, որ մի փոքր երկիր կարողանա պայքարի այդ մեծ ռազմական հնարավորություն ունեցող պետությունների դեմ։ Եվ այսօր ավելին լինելու, որ եթե մենք կանգնենք ու աղոթենք ու հռչակենք, ու Աստծո հավատքը ունենանք։ Հաճան ես խնդրում եմ, որ բոլոր մեր ազգը քո հավատքով լցվի,
մեր բանակը դու ես հավատ բաժանողը, դու այդ հավատքը նրանց Տեր ջան։ Թող վախի ու շփոթության ոգին լինի քանդված, այլ դա Տեր հաղթող հավատ ամեն մեկի մեջ։ Հիսուսի անունով։ Որտեղ ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ոչ ով այս տարին ասել վեր կաց և ձողն ընկիր և իր սրտումը չի ետ մտի, բայց հավատա, թե ինչ որ ասում եք կլինի նրան, կլինի ինչ որ ասի։ Հալելույա։ Ում եք հավատում։ Ում եք հավատում այսօր։ Հավատում եք երևույթների։ Հավատում եք այն ինչ որ ասում են։ Մեզ պետք չի հավատալ այն ինչ որ ասում են։ Մեզ պետք չի զարուրել։ Մեզ պետք չի շփոթվել։ Մեզ պետք է ամուր կանգնել, ժայռի վրա։ Եվ թող այսօր մեր երկիրը, մեր Հայաստանն ու Արցախը կանգնած մնան այդ ժայռի վրա։ Այդ անձերներն, այդ փոթորիկներն, որ եկել են, սխապել են ու հետ գնան, որտեղ չեն կարող վնասել Հիսուսի անունով։ Բայց հավատա, թե ինչ որ ասում է կլինի նրան, կլինի ինչ որ ասի։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Դուստես, եթե դու լսում ես ինձ սիրելիս, այսօր Աստծո ժողովրդի հավատքի իրագործման օրն է, որ ասենք ու լինի։ Փառք Աստծո, մի գիշեր չանցավ։ Գիտես, ես շատ է ես տեղի վրա մտածում, էցելի բան չկա, թույնել չկա, որ լսնեց ծառենտա, ինքը մի անգամից չորանա։ Դրա համար շատ ժամանակ է պետք, մի քանի օր, բայց մի գիշերվա մեջ Աստծո խոսքը իրականություն դառավ։ Եվ այսօր օրն է։ Ես ձեզ ասում եմ այսօր օրն է։ Մենք պետք է ասենք ու լինի։ Եվ չպետք է երբ մտենք։ Մամա նայեք երևույթներին, վայ ես ձեր են ասում, են մեկը ստենց ասում, ամեն բան բերում են խառը շփոթի, արեք հաստատում կանգնենք։ Մենք իրավունք չունենք խառնվելու, մենք պետք է հաստատ կանգնենք եւ հավատանք, Աստծո հավատն ունենանք ու Աստծո հավատով խոսենք։ Կգա ժամանակ սիրելիներս, ես ձեզ ասում եմ, կգա ժամանակ եւ մենք կուրախանանք տեսնելով այն մեծ հրաշքները, որ Աստված գործում է մի ակնթարթում մեր հավատքի պատասխանը։ Սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոտ ամելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք եւ կլինի ձեզ։ Ես խնդրում եմ արի, թող բարողություն գա։ Ով է հավատում Աստծո խոսքին։ Եվ սրանք հենց մեծ խոսքեր չեն, սա ամեն տեղ քարոզվել է, սա ամեն տեղ ասվել է, և ամեն տեղ էլ գործելու է, և որ Աստծո հավատքը կսկսի գործի դրվել։ Եվ Աստծո հավատքը գործի դրելու համար այսօր պետք է մենք որ ունենանք այդ հավատքը։ Հալելույա։ Ամեն ինչ որ աղոտ կանելով խնդրեք, հավատացեք թե կառնեք և կլինի ձեզ։ Ով ասում որ մենք ունենանք խաղաղություն։ Ով ասում որ Արցախը ամբողջությամբ ազատագրված է։ Ով ասում որ մեր երկրի մեջ միայն բարի բաց է։ Ով ասում որ դավաճանությունը, շփոթությունը, վախը քանդվի։ Հիսուսի անունով։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Այսօր մենք պետք է ասենք
Եվ լինի։ Աստծո խոսքն ասում է ամեն չար լեզու կպապանձվի։ Եվ ոչ մեկը չի կարող իր ձայնը բացացնի ձեր վրա։ Ես եմ մարդուն աչքեր տվել եւ ականջներ տվել եւ բերան տվել։ Եվ ամեն լեզու կհավանի, որ Հիսուսն է Տերը։ Եվ այսօր մենք պետք է հավատանք, որ մենք կանգնած ենք ժայռի վրա։ Եվ այս ամեն ինչ որ եկել է, բերելու խառնաշփոթ։ Գիտեք մի հետաքրքիր բան, որ ես իմ հոգու մեջ տեսնում էի, մեծ ալիքներ էին տալիս։ Շատ մեծ ալիքներ էին։ Բայց կար մի ժայռ։ Ես ես ասում եմ կար մի ժայռ, որ ամուր կանգնած էր։ Ու ինչքան էր այդ մեծ ալիքները, որոնք շատ բաղեր, իրենց ճանապարհին գիտես իրան խոչընդոտ չկար, որտեղ իր հարվածից ամեն բան քանդվում է, բայց այդ ժայռը կանգուն մնա, եւ դա մեր Հայաստանն ու Արցախն է։ Նա կանգնած է մնալու, եթե մենք այսօր բացացնենք մեր ձայները։ Եվ հավատով հռչակենք ու ասենք. Սատանան պարտված է Հիսուսի անունով։ Հալելույա։ Որտեղ դու ես մեր հովիվը։ Հալելույա։ Ասեք և կլինի ես հավատում սիրելիներ, մենք այսօր ասելու ենք, Աստծո հավատքով հռչակելու ենք։
Hallelujah. Ha Iisusi. Yes. Խնդրում եմ, որ այսօր Տիրոջ կամքը կատարվի, որը բարին է, հաճելի ու կատարյալ է։ Եվ թող Տերը հանդիմանի այսօր ամեն չարի զորքի, ամեն չար իշխանավորների, ամեն չար մտածող մարդկանց, թող Տերը հանդիմանի այսօր։ Եվ ես խնդրում եմ և հավատում եմ, և հռչակում եմ, և ասում եմ, Արցախ աշխարհը, Հայաստանը, լինելու է, փրկված, կանգնած,